Ասում էր մարմնի լեզուն հոգեբաններին կարծես թե ինքը հարցեր էր ուղղել, ուզել էր հասկանալ միջազգային հարթակներում վարչապետը ինչպես է իրեն դրսևորում բոլոր իմաստներով եւ գիտեք, զարմացել էր, որ կա վարչապետ, որից չեն կաշկանդվում, չեն վախենում, ում հանկարծ թարս նայելու դեպքում նույն վարչապետը կամ այս դեպքում իր օրինակով մարդիկ կյանքից չեն զրկվի, զարմացել էր նա, մեջբերում է, որ այդ ինչ կեցվածք էր, այդ ոնց էր միջազգային ասպարեզում հանդես գալիս, ինչ պիտի աներ, մի հատ ուզում եմ հասկանալ, ինչ պետք է աներ վարչապետը, պետք է գնար ոտքով խփեր, ինչ որ դռներ բացեր։ Հասկանում եմ, իհարկե, այս մարդիկ, գիտեք, բոլոր այդ երևույթները մի պրիզմայով են չափում, այն պրիզմայով, որի ականատեսը մենք եղել ենք երկար տարիներ եւ ինչպես իրենք վարվել են եւ ժողովրդի հետ եւ տարբեր հարթակներում։ Հիմա այս մարդը, ես անկեղծ հասկանում եմ, իրականում հասկանում եմ իրեն, որ ինքը չի պատկերացնում, որ կարելի է լինել բարձրաստիճան պաշտոնյա եւ իրեն թարս նայողին կյանքից չզրկեն։